Իդեան համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Սյունիք և Վայոց Ձոր կատարած երկօրյա կուսակցական քարոզարշավից Նիկոլ Փաշինյանը հետևություն է արել. Սահմանադրական մեծամասնություն ստանալը ավելի քան իրատեսական է քաղաքացիական պայմանագրի համար։ Նա նշել է, թե ինչ պետք է անել այդ հնարավորությունը իրացնելու համար։ Ուզում եմ ասել նաև, թե մենք որպես քաղաքական ուժ, որպես կառավարող ուժ, ինչ պետք է անենք այդ հնարավորությանը տեր կանգնելու համար։ Սիրելի կուսակցական ընկերներ, ես գիտեմ, թե մենք բոլորս դուք ինչքան եք սիրում Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Այս հնարավորությանը տեր կանգնելու եւ իրացնելու համար պետք չի ամաչել զգացմունքներից։ Ցույց տվեք ամեն օր ձեր սերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Գիտեք, մեզ շատ մարդիկ են դիմում։ Այդ մարդկանցից մի մասի հարցերը լուծելի են, մյուս մասի հարցերը լուծելի են, բայց բարդությամբ, երրորդ մասի հարցերը անլուծելի են։ Խոսքը դրա մասին չէ, մենք չենք կարող բոլորին ասել, որ ձեր բարձրացրած բոլոր հարցերը կլուծեն։ Դրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ քաղաքացին ամեն օր պետք է զգա մեր սերը։ Ամեն օր քաղաքացու հետ շփվելիս ցույց տվեք, մի քաշվեք, ցույց տվեք ձեր սերը։ Մարդը, որտեղ ես գիտեմ, որ դուք սիրում եք Հայաստանի Հանրապետությունը եւ նրա քաղաքացիներին, ցույց տվեք այդ սերը։ Եվ երկրորդը, մենք այս երկու օրվա ընթացքում ամենաշատ բանը, որ լսել ենք, խաղաղությունն է, խաղաղություն։ Եվ ես որևէ կասկած չունեմ, որ 2026 թվականի հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեր է կանգնելու խաղաղությանը, Հայաստանի քաղաքացին տեր է կանգնելու խաղաղությանը։ Եվ մենք մի նոր անսպասելի համախոհների մի բազմահազարանոց բանակ է ի հայտ գալիս, դա մեր երեխաներն են, ովքեր ամեն օր իրենց տներից, իրենց ընտանիքների սերն են բերում մեզ եւ մեր սերը հետ են տանում իրենց ընտանիքներ։ Վարչապետը նշել է, որ 26 թվականի հունիսի 7-ին հաղթելու է Հայաստանի ժողովուրդը, կեցե Հայաստանի Հանրապետությունը եւ կեցե նրանք, ովքեր սիրում են Հայաստանն ու Հայաստանի ժողովրդին։ Կապանում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է առաջիկա խորհրդարանական ընտրություններին եւ նշել, որ քաղաքացին պետք է պաշտպանի ինքն իրեն։ Հունիսի 7-ին հեղափոխություն է տեղի ունենալու։ Միջև հիմա ես ասում էի կամ ընդամենը 2 օր առաջ ես ասում էի, որ մենք պետք է պաշտպանենք մեր ձևավորած Հայաստանը։ Հիմա այս դինամիկան փոխում է իմ կարծիքը։ Ես հիմա կարծում եմ այսօրվա Հայաստանը առաջիկա ընտրություններում պետք է պաշտպանի ինքը իրեն։ Այսօրվա Հայաստանը առաջիկա ընտրություններում պետք է պաշտպանի ինքը իրեն եւ ելի ուզում եմ ասել, նրանք ովքեր պատկերացնում են, թե Հայաստանում լինելու է, ինչպես իրենք ասում են, Գյումրի 2, ես ելի ուզում եմ ասել, ինչա տեղի ունենալու Հայաստանում 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներում։ Տեղի ունենալու հեղափոխություն 3 եւ Գյումրի 1 եւ ըստ էության վերահաստատվելու է Հայաստանի Հանրապետությունը, այն Հայաստանի Հանրապետությունը, որ մերը չէ եւ այլևս մերն է։ Իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ ելակետը պետությունն է, Հայաստանի Հանրապետությունը կապանցիների հետ հանդիպմանն ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ես էլ եմ ասել, մեր անկախության հռչակագիրն իրականում անկախության հռչակագիր չէ, դա կոնֆլիկտի հռչակագիր է, որովհետև եթե դու պետություն ես հռչակում, ասելով քեզ հետ այս խնդիրն ունեմ, քեզ հետ այն խնդիրն ունեմ, քեզ հետ էլ այս խնդիրն ունեմ, դա անկախություն չէ, որովհետև այդ պայմաններում ինչ ես անում, գտնում ես մի մեծ հովանավոր։ Ասում են, թե խաղաղությունը արժանապատիվ չի, իսկ Հայաստանի 30 տարվա
վասալային վիճակը արժանապատիվ էր, այսօրվա մեր կոնսոլիդացվող ընդդիմությունը ըստ էության 100%-ով օտարերկրյա էմիսարներ են։ Մարդիկ եկել իրենց հայրենիքում ներկայացնում են որպես օտար շահերի ներկայացուցիչ եւ խոսում են արժանապատվությունից։ Պետք է հասկանանք, որ պետությունը ամենակարևոր բանն է, որ մենք ունենք։ Այսօր մենք կենտրոնացած ենք մեր պետությունը ուժեղացնելու վրա, ասել է վարչապետը։ Այցերի ընթացքում բնակիչների հետ քննարկվում են ամենատարբեր թեմաներ։ Վայքի բնակիչների հետ հանդիպմանը վարչապետը անդրադարձել է համաներմանը, նշելով, որ համաներում Հայաստանում չի պլանավորվում, սակայն պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի զարգացումը պետք է լրացնի այդ պահանջը։ Ես խնդիր եմ դրել արդարադատության նախարարության առաջ, որ մենք այնքան զարգացնենք ու ակտիվացնենք պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը, որ այդ մեխանիզմը գա եւ լրացնի այդ պահանջը, որովհետեւ պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը քննում է յուրաքանչյուր անձի դեպքը առանձին։ Ես խնդիր եմ դրել, որ բաց թողնենք մարդկանց, ովքեր պատրաստ են վերադառնալ նորմալ օրինական կյանքի, ասել է նա։ Տեղի է ունեցել Հայ ազգային կոնգրեսի 5-րդ համագումարը կուսակցության կանոնադրության համապատասխան գաղտնի քվեարկության արդյունքում կուսակցության նախագահ է վերընտրվել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը թեև ներկա չի եղել կուսակցության 5-րդ համագումարին, բայց ուղերձ է հղել, նշելով, որ կանխազգացում ունի, որ ընտրություններում ընդդիմության հաղթանակի դեպքում երկրում կապիտալ վերանորոգում է տեղի ունենալու։ Թեև ՀԱԿ-ի վարչապետի թեկնածուն կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանն է, այդուհանդերձ ընտրություններից 3 ամիս առաջ կուսակցության առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարել էր պառակտված ընդդիմությանը միավորելու միակ կարող ուժը Սամվել Կարապետյանն է։ Ինչու Տեր-Պետրոսյանը որոշեց պաշտպանել Կարապետյանին ազատությունը հարցրել էր Զուրաբյանին։ Տեր-Պետրոսյանը փորձում է վերկուսակցական դիրք ստանձնելով նպաստել կոնսոլիդացիայի կայացմանը, բայց մեր ընտրարշավում բնականաբար մենք մեր ծրագիրն ենք ներկայացնում եւ մենք վստահ ենք, որ մեզնից լավ դա ոչ մեկ չի իրականացնի։ Ուրիշ բան, որ Տեր-Պետրոսյանը համարում է, որ երևի ճիշտ է համարում, որ համախմբման գործը ավելի լավ կարող է անի հենց Սամվել Կարապետյանը, ասել է ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը հայտարարել է, որ ՀԱԿ-ը պատրաստ է սկսել կոնսոլիդացիայի գործընթացը ուժեղ Հայաստան կուսակցության եւ այլ ժողովրդավարական ու ռացիոնալ ուժերի հետ։ Իրեւ 21 թվականին առաջին նախագահի կուսակցությունը միայնակ էր մասնակցում ընտրություններին եւ հավաքել էր 19,000 ձայն դուրս մնալով խորհրդարանից։ Նիկոլ Փաշինյանը ամենամեծ վտանգն է պատերազմ սկսելու տեսանկյունից։ Այս մասին ոդքասթի ժամանակ ասել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որովհետև ինքն այսօր հնարավորություն ունենալով երաշխավորված խաղաղություն ունենալ, անում է ամեն ինչ, որ այդ խաղաղությունը ոչ թե լինի երաշխավորված, այլ կախված լինի Ալիևի տրամադրությունից։ Արժանապատիվ խաղաղությունը այն է, որ ենթադրում է երաշխավորած խաղաղություն, եւ ես ստիպված չեմ լինելու այդ խաղաղությունը պահպանելու համար անընդհատ զիջումների գնալ։ Ալիևը մեզ հայհոյի հանկարծ չպատասխանեց, դա անարժանապատիվ խաղաղություն է, ասել է Ռոբերտ Քոչարյանը։ Իդեպ Հայաստան դաշինքը այսօր կհայտարարի առաջիկա ընտրություններին մասնակցելու ձևաչափի եւ վարչապետի անունը։ Եվ այս պահին զրուցելու եմ քաղաքական վերլուծաբան Բագրատ Առաքելյանի հետ, մենք կապ ենք հաստատել Չեխիա, Պրահա եւ միաժամանակ Նիդերլանդներ, զրուցելու ենք քաղաքագետ Հրայր Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալ եմ միանալու համար։ Վստահ եմ, որ հետևում եք Հայաստանում այս նախընտրական տրամադրություններին, ձևավորվող այսպես ընդդիմադիր բևեռներին եւ նաեւ միաժամանակ քաղաքացիական պայմանագրի կուսակցական քարոզարշավին, այս անգամ վարչապետը փաստորեն ոչ թե խոսեց 65 եւ ավելի ձայների մասին, այլ խոսեց սահմանադրական մեծամասնություն ունենալու մասին այս ընտրությունների։ Նախ եւ առաջ ինչպես եք գնահատում, մենք տեսնում ենք ընդդիմադիր այդ հատվածը գնալով ավելի է համախմբվում Սամվել Կարապետյանի շուրջ, որքանով կա, այսպես ասած, այս իշխանության համար իշխանությունը կորցնելու իրական վտանգ հունիսի 7-ի համար։ Պարոն Առաքելյան, խնդրեմ համեցեք։ Ում շուրջ վերջի վերջո հավաքվեն այդ բոլոր ուժերը, կորոշվի հետագայում Մոսկվայում, եթե իհարկե իրենք հաղթեն, ինչ-որ հաղթանակ արձանագրեն, կարողանան, ինչին ես չեմ հավատում ճիշտն ասած, բայց այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ
ես տեսնում եմ, թե ինչ ծանր աշխատանք են իրենք տանում այսօր, լուրջ ծանր աշխատանք են, թեպետ սահմանափակված չեն ֆինանսներում, բայց այնուամենայնիվ իրենք պետք է հրամցնեն մի գաղափար մեր հայ ընտրողին, այն գաղափարը, որ հայ ընտրողը չի ուզում ընդունել, այստեղ գաղափարը այն է, որ Հայաստանը պետք է գնա, ինչպես իրենք Ռուսաստանի տակ, ոնց որ դա եղել է նախկինում, պաշտպանության, իբրև պաշտպանության տակ Ռուսաստանի եւ նույնիսկ եթե չեն հերքում, ասենք, նույն Տրամպի ուղու գաղափարը կամ իրենք շատ հերվից են խոսում դրա մասին եւ խոսում են այն բանի մասին, որ բնականաբար Հայաստանը պետք է Ռուսաստանը պետք է մասնակցություն ունենա այդ ամենի մեջ։ Մի խոսքով, ռուսամետ ուժերը հիմա աշխատում են բոլոր ուղղություններով եւ ես չլինելով նույնիսկ Հայաստանում, ես բազմաթիվ շփվում եմ բնականաբար եւ բազմաթիվ արձագանքներ եմ լսում Հայաստանից, որ բավական է դուրս գալ փողոց եւ կտեսնես այդ պաստառների մեջ ողողված Երևանը, բավական է, չգիտեմ, նստես տաքսու վարորդը միանգամից ուրեմն քաղաքական թեմա է բարձրացնում եւ ասում է, որ դե միակ ուժը դե Սամվել Կարապետյանն է։ Բավական է, չգիտեմ, ինչ-որ տարբեր ուղղություններով բացում ես սոցիալական ցանցերը, տեսնում ես, որ քո ցանցը ողողված է դարձյալ տարբեր տեսակի ինչ-որ անհասկանալի մարդկանցով, որոնց դու ընկերություն չես տվել, ես բացում եմ այդ բանը, տենում եմ, որ ինձ հարյուրավոր մարդիկ ընկերություն են տվել, այդ նույն Facebook-ում, հա, մտնելով այդ ցանցերը ես տեսնում եմ, որ դա իրական մարդիկ էլ չեն, այդ էջերը, ես տեսնում եմ, որ դա իրական մարդիկ էլ չեն, այդ ինչ-որ fake մարդիկ են, ինչ-որ դեմքները, ինչ-որ փակված կամ չգիտեմ, ինչ-որ անհասկանալի անուն ազգանուններով կամ նույնիսկ անվանումներով, մենք տեսնում ենք այդ հսկայական ճնշումը, դա հիբրիդային պատերազմ է, դա լուրջ վտանգ է հիմա Հայաստանի համար, եւ որի դեմ ես ճիշտն ասած չեմ տեսնում որևիցե լուրջ արձագանք մեր իշխանության կողմից, որովհետև ակնհայտ է, որ այդ մարդիկ ֆինանսավորվում են արտասահմանից, ակնհայտ է, որ այդ մարդիկ եւ այդ ուժերը իրենք համախմբված են, թեպետ եւ տարբեր ինչ-որ ասում են ոչ, մենք ընդդիմադիր ենք իրար, ես չգիտեմ ինչ, բայց եթե նայենք բուն իրենց գաղափարներին, այդ նույն գաղափարներն իրենք հնչեցնում, տարբեր թղթերի մեջ փաթաթված, բայց նույն գաղափարն է, չէ՞, որ մենք պետք է գնանք դեպի Ռուսաստան, Հայաստանը պետք է դառնա Թաթարստան, լավագույն դեպքում Բելարուս, բայց եթե նախկինում իրենցից շատերը հանգիստ կարող էին հնչեցնել այդ գաղափարը, որ Հայաստանը դե ինչ ա եղել, կարա Թաթարստան դառնա, շատ լավ ապագա է Հայաստանի։ Այսօր արդեն մարդկանց կողմից մենք տեսնում ենք հա տարբեր ինչ-որ անձինք, ինչ-որ փորձում են տենց գաղափար հնչեցնելը եւ միանգամից ռեակցիա են ստանում հանրության կողմից եւ այդ դժվարին, ինչպես ես ասացի, պայմաններում այսօր բավականին լուրջ եւ առաջընթաց քայլեր են իրենք արձանագրում։ Ես նկատի ունեմ ընդդիմությունը։ Նույն Սամվել Կարապետյանը, հա, Ռոբերտ Քոչարյանի ուժերը եւ այլն, մնացած բոլոր, որոնք որ թեպետ եւ արձանագրել են իբրև առանձին ուժ, բայց իրենք վերջում բնականաբար համախմբվելու են։ Եվ իրենց նպատակը հենց այն է, որ իրենք օրինական ճանապարհով ժողովրդավարական, այսպես ասած, ճանապարհով կան հասնեն իշխանությանը եւ ոչնչացնեն այդ ժողովրդավարությունը, որը որ սերմ է տվել Հայաստանը։ Պարոն Մանուկյան, դուք էլ կարծում եք, որ Հայաստանի իշխանությունը բավարար քայլեր չի անում այս ամենի դեմ իրական պայքար մղելու եւ այս առումով ուզում եմ հիշեցնել Մարտակին հետախուզության ծառայության վերջին հրապարակումը, հունվարին էլ գիտեք նրանք զեկույց էին հրապարակել առանց երկրի անուն նշելու, սակայն պարզ է որտեղից էր ուրեմն որ երկրի մասին է խոսքը, թե ինչպիսի գործողություններ են օրինակ Ռուսաստանի Դաշնությունում հայ գործարարներն իրականացնում, ինչպիսի խնդիր է նրանց առջև դրված, յուրաքանչյուրը շուրջ 100 մարդ պիտի Հայաստան տեղափոխի, խոսվում է ուրեմն մեծ գումարների դիմաց այդ ամենը մատուցելու, կոնկրետ ճնշումներ կան եւ այլն եւ այլն։ Այս առումով ուրեմն նաեւ գիտեք
քննչական կոմիտեն նախաձեռնեց վարույթ, բավարար չեն այս քայլերը, ավել ինչ պիտի անի իշխանությունը։ Վարչապետը օրինակ ասում է, ես մտահոգված չեմ, նրանք կգան կընտրեն քաղաքացիական պայմանագրին, արդյոք սա իրատեսականությունը կորցրած ուրեմն գնահատական չէ, առհասարակ, խնդրեմ։ Սկսեմ վերջից, վարչապետի այդ մեծ վստահությունը, որը Ռուսաստանից բերվող մարդիկ մեծամասնությամբ քվեարկելու են քաղաքացիական պայմանագրի օգտին, կարծում եմ այո, սա իրատեսական չի իսկապես, որովհետև մենք չպետք է մոռանանք, թե ինչպես էին Հայաստանում ընտրությունները մինչև 18 թվականը իրականացնում, իսկ Ռուսաստանի այդ քաղաքացիները հիմա իրանք գտնվում են շատ ավելի վատ ճնշված վիճակում, քան Հայաստանի քաղաքացիները մինչև 18 թվականը, իրենք դրսևորում են այնպիսի վարքագիծ, ինչպես ռուսներն են դրսևորում, այսինքն շատ վախեցած են, ընտրություններին գնում են եւ քվեարկում են ում որ այդ համապատասխան կառույցները կամ ղեկավարները ասեն, եւ նրանք ինչքան էլ մենք ասենք, որ դուք Հայաստանում խցում մենակ եք եւ կարող եք ում ուզում եք քվեարկել, ես կարծում եմ, որ մի զգալի մասի մոտ այդ իրենց ունեցած վախը թույլ չի տալու, որ իրենք քվեարկեն իրենց ցանկացած տեխնացուի օգտին։ Այս տեսակետից կարծում եմ իրատեսական չեն վարչապետի գնահատականները, ինչ վերաբերում է արդյոք Հայաստանը բավարար քայլեր անում է, ես հիմա մի քիչ կդժվարանայի հստակ գնահատական տալ, որովհետև ես կարող եմ պատասխանել, որ ոչ, Հայաստանը բավարար քայլեր չի անում, բայց իմ հաջորդ պնդումը լինելու է այն, որ ես կարծում եմ, որ պետք է հնարավորինս շատ մեծ փողի ազդեցությունը քաղաքականության վրա չեզոքացնել, այսինքն այդ առումով է միայն, որ ես տեսնում եմ, որ բավարար քայլեր չեն արվում։ Եթե բավարար քայլեր չանելու տեսակետից մենք խոսում ենք նրանից, որ օրինակ արգելվի Սամվել Կարապետյանի այդ ղեկավարած ուժի մասնակցությունը կամ Քոչարյանի ուժի մասնակցությունը ընտրություններին ընդհանրապես, ես կարծում եմ այստեղ խնդրահարույց ուրեմն հետևանքներ կարող են ունենալ Հայաստանի դեմոկրատական իմիջի տեսակետից, ինչպես նաև իսկապես մեր ներսում հիմա խնդիր է գնում եւ մեր Հայաստանի ներսում հիմա հարց կա, թե արդյոք հանրությունը իսկապես համաձայն է հաստատված խաղաղությանը այն պայմաններով ինչ որ հաստատվել է եւ արդյոք հանրությունը համաձայն է որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաստատուն դանդաղ բայց հաստատուն տեմպերով Հայաստանը մոտեցնում է Եվրոպային եւ Արևմուտքին ընդհանրապես հիմա բոլորի համար էլ հայաստանցիների համար էլ բոլոր հայերի համար էլ դրսում հետաքրքիր է տեսնել թե ինչքան աջակցություն ունի Հայաստանի ներսում այս ընտրված կուրսը եւ այդ տեսակետից այդ ռուսամետ ուժերի Սամվել Կարապետյան լինի Հայ ազգային կոնգրես լինի Ռոբերտ Քոչարյան լինի թե մյուսը նրանց հավաքած ձայների ուրեմն չափով մենք կարող ենք գնահատել թե հանրությունը ինչ վերաբերմունք ունի իհարկե այստեղ շատ կարեւոր է որ մոլորեցման հանգամանքներ կա իրենք անդադ փորձում են մոլորեցնել իրենք անդադ փորձում են փող ծախսելու միջոցով այլ ձևերով ուրեմն քվեներ ստանալ, հա, եւ ինչ որ մի տոկոս ձայների, որոնք որ նրանք կստանան, դա չի նշանակի, թե այդ տոկոսով քվեարկողները անպայման հաստատում են այդ պրոռուսական եւ ավտորիտար ուղին Հայաստանի, դրանք կլինեն ինչ որ մոլորված մարդկանց ձայներ, ովքեր որ կարծում են, որ ոչինչ կարելի է Քոչարյանին քվեարկել կամ Սամվել Կարապետյանին եւ ակնկալել, որ պատերազմ չի լինի կամ ակնկալել, որ թալան չի լինի։ Այդպիսի մարդիկ էլ կլինեն հաստատ։ Նաև կան մարդիկ, որոնք որ այնքան են անձնական պատճառներով օրինակ, որ իրենց ասենք պաշտոն չի տրվել, հիմա անընդհատ Հայաստանի կառավարության դեմ են խոսում։ Այսպես զանազան հանգամանքների կան, որ մենք չենք կարողանա հստակ ասել, եթե այդ պրոռուսական ավտորիտար ուժերը հավաքեն, ասենք 25%, այդ ամբողջ 25%-ը տեսնում է Հայաստանը պրոռուսական եւ
ավտորիտար, բայց այնուամենայնիվ այդ նկատի ունենալով, որ ասենք ինչ որ մի քանակը մարդկանց իրանց քվեարկողների մոլորության մեջ է, դա կարելի է հանել ինչ որ միտիվ, բայց գոնե մոտավոր պատկերացում կունենանք, թե ինչքան են Հայաստանի այն քաղաքացիները, Հայաստանի ռեզիդենտները, ովքեր որ դեմ են խաղաղության այս ուղուն եւ Հայաստանի ու Արևմուտքի միջև հարաբերությունների խորացմանը։ Պարոն Առաքելյան, տեսեք, այսօր Հայաստան Դաշինքը կհայտարարի ինչ ձևաչափով է մասնակցելու ընտրություններին, ով է լինելու վարչապետի իրենց թեկնածուն, օրերս էլ տեղի ունեցավ նաև Հայ ազգային կոնգրեսի 5-րդ համագումարը, որտեղ իհարկե առաջին նախագահը ներկա չէր, բայց ուղերձ էր հղել, որտեղ նշում էր, որ ընդդիմության հաղթանակի դեպքում երկրում կապիտալ վերանորոգում է տեղի ունենալու եւ նաև նշում էր, թե առհասարակում շուրջ, ընդդիմությունը պետք է ուրեմն պառակտված չլինի եւ պառակտված ընդդիմությանը միավորելու միակ կարող ուժը Սամվել Կարապետյանն է։ Դուք ինչպես եք գնահատում ուրեմն այսպիսի հայտարարությունները, օրինակ ԱԺԲ-ից էլ կային առանձին անհատներ, որոնք հայտարարեցին Սամվել Կարապետյանին միանալու մասին, այսպես կոչված կոնսոլիդացիան ուր է տանում ձեր գնահատմամբ։ Երբ լսեցի Հայաստանի հիմնադիր նախագահի խոսքերը այդ, ես ուզում եի գետինը մտնել, ճիշտ ասած, դա իմ անձնական տենց զգացմունքներն են իհարկե, բայց այն մարդը, որ հաստատվել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ, ինքը հիմա քարոզում է այն գաղափարը, որ մենք հայերս տանք մեր ձայնը մի միավորմանը, մի անձնավորությանը, որը գրեթե հայերեն լեզուն լավ չի տիրապետում նույնիսկ, բայց դա էլ մի կողմ դրած այն գաղափարները, որ հիմա առաջարկվում են, դա գաղութատիրական գաղափարներ են, եւ այն նախագահը, որ հիմնադիր նախագահն էր նոր անկախ Հայաստանի, հասկանում եք, ես չգիտեմ ինչ է տեղի ունենում, ես չգիտեմ ինչ աբսուրդի թատրոն է ընդհանրապես տեղի ունենում, բայց դա իրականություն է, դա ցավալի իրականություն է, եւ մենք հասկանում ենք, որ մեր երկիրը վերևից ներքև պարզապես հյուծված է տարբեր տեսակի գործակալներով, հյուծված է տարբեր տեսակի ոչ հայամետ գաղափարախոսներով, այն մարդկանցով, որոնք որ Հայաստանի անկախությունը ատում են, փաստացիորեն ատում են, իրենք ատում են այն, որ Հայաստանը կարող է ինքնիշխան որոշումներ ընդունել, իրենք ատում են այն, որ Հայաստանը կարող է գնալ դեպի ինչ-որ լույս, դեպի այն միավորումը, ասենց ասեմ, որտեղ որ երկրները, բոլոր մտած երկրները, ես խոսքս գնում եմ Եվրոմիության մասին, բոլոր երկրները տնտեսական և քաղաքական աճ են ապրել, անգամներով աճ են ապրել, յուրաքանչյուր երկիրը, որը որ մտել է Եվրոմիություն, իր, չգիտեմ, միջին աշխատավարձից սկսած, վերջացրած ՀՆԱ-ով անգամներով աճել է, և այդ մարդիկ ուզում են, որ դա տեղի չունենա, ոչ մի պարագայում, իրենք ուզում են վերադարձնել մեզ այն կիսաքարուքանդ կոռուպցիոն անցյալը, որ մենք ունեցել ենք այս տասնամյակների ընթացքում։ Ես ամոթով եմ մտածում նրա մասին, որ մեր ժողովրդի գլուխները հիմա քլունգով, բառացիորեն քլունգով փորձում են մտցնել այդ գաղափարները, որ առանց Ռուսաստան մենք կյանք չունենք, ռուսը չելնի մեզ թուրքը կուտի, որ Ամերիկան սաղ ուրեմն արևմուտքը այլասերված է նես է, այդ է իրանց գաղափարը։ Եվ ես պարզապես չգիտեմ, կառավարության, իշխանության կողմից միթե իրանք չեն կարող պարզապես բացել Հայաստանի սահմանադրությունը եւ այնտեղ կարդալ, թե որ պարագաներում կուսակցական կամ քաղաքական ուժը իրավունք չունի պարզապես մասնակցելու ընտրություններում։ Իսկ այդ պարագաները մինիմալ այն ինչ որ ես հիմա կարող եմ արձանագրել, այն ինչ որ տեղի է ունենում, հա,
Դա առաջինը նա է, որ ֆինանսավորվում են արտասահմանից եւ ուրիշ ստրուկտուրաներից եւ երկրորդ գաղափարը, որ իրենց գաղափարները հակասում են Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը։ Եվ այդ պարագայում, երբ այդ բառացիորեն այդ ամեն ինչը նշված է եւ այդ ուժերը ոչ թե իրենք պետք է արգելվեն կամ արգելվի իրանց մասնակցությունը ընտրություններում, այլ նույնիսկ իրենք պետք է պատասխանատվություն կրեն այն ասած գրած, չգիտեմ, հնչեցրած գաղափարների համար, որոնք որ մինչ օրս իրենք ասում են, հնչեցնում են, գրում են եւ փորձում են մեր ժողովրդի գլուխը մտցնել։ Դա է հանցագործությունը։ Եվ ես կարծում եմ, որ սկսած այդ առաջին նախագահից, որը որ տենց կոչեր է, ծիծաղալու բան է, հա, իր կուսակցությունը, մասնակցությունը ընտրություններում, բայց ինքը քարոզում ասում է, դուք ուրիշ ուրեմն տեխնացուին ձեր ձայները տվեք։ Դա ինչ աբսուրդ է, ինչ քաղաքականության մասին ընդհանրապես կարող է խոսք գնալ տվյալ պարագայում։ Դա քաղաքականություն չի, դա հիբրիդային պատերազմ է, որի միջոցով մեր երկիրը փորձում են զավթել։ Տենց է պետք ընդունել եւ տենց է պետք դա ներկայացնել, ըստ ինձ, կներեք։ Պարոն Մանուկյան, մինչ վարչապետը խոսում է խաղաղության մասին, գիտեք, այս արշավի ընթացքում էլ պարբերաբար այդ մասին խոսվում է, փոդքասթի ժամանակ, օրինակ, երկրորդ նախագահը ասում է, մենք պետք է փաստարկներով խոսենք ժողովրդի հետ, բացատրենք մեր առաջարկը իսկական խաղաղության մասին, որը հակացուցված է Նիկոլ Փաշինյանի շահերի հետ եւ ինքը չի արել ոչինչ երաշխիքներ ունենալու համար, իհարկե խոսում էր այստեղ Միացյալ Նահանգների ու Ռուսաստանի դերակատարությունից, ԱՄՆ-ին եւ Ռուսաստանին հնարավոր է բերել մեր դաշտ, քանի որ մեր դեպքում խոսքը ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի համար մի խնդրի մասին է, որը էկզիստենցիալ չի իրենց համար, այստեղ իրենք կարող են համագործակցել։ Նա խոսում է ուրեմն հակամարտության մասին, երաշխավորների հնարավորության մասին խոսելիս, հա, այսպիսի գնահատականներ է հնչեցնում։ Ինչպես եք ձեր գնահատմամբ, հա, որքան էլ փորձեն ժողովրդին իրենց պատկերացրած, այսպես ասած, իրական խաղաղությունը ուրեմն հրամցնել, որքանով ժողովուրդը կարող է առհասարակ ուրեմն ընդառաջ գնալ ուրեմն նրանց առաջարկներին։ Դուք այդպիսի որևէ հնարավորություն տեսնում եք եւ թե ոչ, եւ այսօր նաեւ նրանք հրճակելու են իրենց վարչապետի տեխնացուին, հրապարակելու են նաեւ ծրագիրը եւ այլն, կարգախոսն են, ձեր գնահատմամբ արդյոք հենց Ռոբերտ Քոչարյանի իր դեմքով, այսպես ասած, կմասնակցի այս ընտրություններին։ Այո, կարծում եմ Ռոբերտ Քոչարյանն է լինելու իրենց տեխնացուն եւ նույնիսկ ռիսկ կա, որ նույնիսկ եթե Ռոբերտ Քոչարյանը նրա ղեկավարած ուժը խորհրդարան անցնելու դեպքում երկրորդ ընդդիմադիր ուժը լինի, Սամվել Կարապետյանին առաջինը լինի, հնարավոր է, որ երբ որ ինչպես իմ գործընկերը ասաց Մոսկվայից են ասում հիմնականում այս ուժերին, Մոսկվայում կկանչեն, կասեն, որ Քոչարյանն ավելի հարմար տեխնացու է վարչապետի համար ու Քոչարյանը կլինի, չնայած որ ստացել է ձայների ավելի քիչ տոկոս, քան Սամվել Կարապետյանի ուժը, սա իմիջայլոց, բայց վստահ չեմ, նաև կարող է Մոսկվայից ուրիշ մարդու դնեն, եթե Քոչարյանը չլինի ամենամեծ ընդդիմության ղեկավարը։ Ինչ վերաբերում է այդ երաշխիքներին, տեսեք, իր ամբողջ մտածողությունը կառուցված է հակամարտության մտածողության վրա եւ ինքը այնտեղ իր բերանից նաեւ թրծրեց, որ երաշխիքներ նաեւ Ադրբեջանին են պետք, որ եթե աշխարհաքաղաքական ինչ-որ իրավիճակ փոխվի եւ Հայաստանում ռևանշիստներ ուզենան գան իշխանության, Ադրբեջանն էլ պետք է երաշխիքներ թող ունենա, Ադրբեջանին է կարելի է ձև համոզել, որ այդ դու էլ երաշխիք ունեցի, որովհետև Հայաստանում վաղ կարող է ռևանշիստները կան իշխանության եւ աշխարհաքաղաքական հարմար դասավորության դեպքում հարձակվեն ուրեմն Ադրբեջանի վրա։ Տեսեք, իր ամբողջ մոտեցումը այդ խաղաղության հակամարտության կարգավորման հարցում հիմնված է նրա վրա, որ անհնար է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը
հասուն պետությունների ժողովուրդների նման միմյանց հետ պայմանավորվեն, միմյանց հետ լիարժեք վստահություն կառուցեն, կողմերի միջև լիարժեք վստահություն լինի, այնպես ինչպես եվրոպական շատ երկրների միջև է եղել, հա, հասուն պետությունները Գերմանիան ու Ֆրանսիան, որ ի վերջո պայմանավորվել են եւ հիմա շարունակում են ապրել եւ մնացած այլ շատ եվրոպական երկրներ, հա, այդ նրանից չէ որ ինչ որ երաշխավորներ են եղել ավելի մեծ պետություններ իրենց գլխին։ Ուրեմն Քոչարյանի տրամաբանությունը դա է, որ մեկը ինչ որ մի պահի ուրեմն կողմերը իրար վրա հարձակվելու են, բայց ամենամեծ սխալը այդ մոտեցման հենց այն է, որ չի կարող լինել աշխարհում որևէ տեղ, որևէ պարագայում շատ ավելի մեծ երաշխիք խաղաղության, քան այդ հակամարտող կողմերի միջև լիարժեք վստահությունը եւ նրանց միջև ձեռք բերված պայմանավորվածությունը, որ աշխարհում ինչ էլ փոխվի, չգիտեմ, հենա հիմա բանը Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանի հետ է պատերազմում, հա։ Բա չգիտեմ, ասենք Թուրքիայում ինչ որ խրդժություններ լինեն, կամ Թուրքիան Իրանի հետ պատերազմի, կամ Ռուսաստանը, չգիտեմ, Թուրքիայի հետ պատերազմի, ինչ ուզում է լինի։ Երբ որ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց հետ կարողանում են հաշտվել եւ երբ որ այդ հաշտությունը ժողովուրդների կողմից է արդեն ընդունված եւ այս տեսակետից բավականին իրականում տրամաբանական է Ալիևի ասածը թե սահմանությունը փոխեք որ իմանանք որ դա մենակ Փաշինյանի մոտեցումը չի որ խաղաղություն է ուզում այլ հենց ժողովուրդն է ուզում խաղաղություն այս վստահությունը եւ ժողովուրդների միջև վստահությունը, որը պետք է կառուցվի, արդեն հիմքերը դրվել են եւ այդ կառուցման ճանապարհին։ Սա որ լինի, աշխարհում էլ ինչ պատերազմ որտեղ ինչ ուզում է լինի, մենք հանգիստ կարող ենք նստել եւ ինչպես այդ վերջերս սարքած ինտերնետում շատ տարածված ուրեմն մի փոքր վիդեո էր, երբ որ տարածաշրջանում ամենտեղ ինչ որ բոմբեր են պայթում, իսկ Փաշինյանը նստած վերաշկի է ուտում, Հայաստանում հանգիստ կարող են մարդիկ չանհանգստանալ, թե կողք բոլորը ինչ է լինելու։ Այսինքն իր այդ ամբողջ փիլիսոփայությունը հիմնովին սխալ է եւ պատերազմի տանող փիլիսոփայություն է, որտեղ ինչ երաշխիք ուզում ես որ երկրից ուզում ես ստացի, ուզում է Ռուսաստանը լինի Միացյալ Նահանգները Հայաստանից ու Ադրբեջանից դուրս կախված ինչ որ մի բաներ կփոխվեն աշխարհում եւ այդ երաշխիքները կվերանան։ Այդպիսի երաշխիք, որը որ կարելի է համադրել այն երաշխիքի հետ, երբ որ կողմերը իրար հասկանում են, վստահում են եւ որոշում են, որ այլևս չեն պատերազմելու իրար դեմ, դրա համեմատած ոչ մի ուրիշ երաշխիք գոյություն չունի այս աշխարհում ու չի կարող լինել։ Շնորհակալ եմ պարոն այդ զրույցի համար, հիշեցնեմ, որ կապ էի հաստատել Չեխիա, Նիդերլանդներ, զրուցում էի քաղաքական վերլուծաբան Բագրատ Առաքելյանի եւ քաղաքագետ Հրայր Մանուկյանի հետ։